Այսօրվան մեր հյուրասպանն է դոկտոր Քնել Թուրյանը։ Դոկտոր Քնել Թուրյան մեզի պիտի ներկայացնի հյուրը, որ մեր բոլորի ուշադրությունը և հետաքրքրությունը կգրավեն։ Արդյոք առանցին ենք տիեզերքի մեջ, արդյոք կյանք գոյություն ունի ուրիշ մոլորակներու վրա։ Դոկտոր Թուրյան մեզի պիտի բարձե այն դառնական և անհրաժեշտ պայմաններու մասին, որոնք կարող են ապահովել կյանքի գոյությունը այլ մոլորակներու վրա։ Դոկտոր Քնել Թուրյան ծնած է Բեյրութի Փանան, վկայված է Բեյրութի ամերիկյան համալսարանեն որպես երկրաչափ։ Ան ստացած է PhD դոկտորական աստիճանը դիեզերա քնածության քիրության մեջ Princeton համալսարանեն։ Մասնակցած է Միացյալ Նահանգներու ուժանույթի նախարարության արեգակնային ուժանույթի ուսումնասիրության մասնաճյուղին որպես փոխտնօրեն։ Աշխատած և օգնած է Քամիի և Արևի ուժանյութերու գիրարման տարածման։ Ան ղեկավարած է նաև նախկին սովետական միության վտանգավոր ուժանյութերու տարածման գազ սերծման աշխատանքները, նպատակ ունենալով զանոնք զարգացնել ոչ ռազմական նպատակներով։ 2003-ին մինչև 2011 դոկտոր Թուրյան աշխատած է Հայաստանի ամերիկյան համալսարանի ինժիներին ուսումնասիրություններու կենտրոնի մեջ որպես տնօրեն։ Այժմ այցելու պրոֆեսոր է Բերոհիշյան հաստատության մեջ։ 1981-ին դոկտոր Թուրյանը բարգեւատրված է ամերիկյան օդաչուներու և աստանավորդներու ինստիտուտի կողմէ Energy Systems բարգեւով։ 1986-ին արժանացած է արդագարգ ծառայություններու քննադատքին Սովետական Հայաստանի բարձրագույն գրթության նախարարութենեն։ Հեղինակ է 50 գիտական ուսումնասիրություններու և 3 գիրքերու։ Այժմ Գաբրի Կոլորադո իր դիգնոջ հետ, դիգին Շերլ Թուրյանի հետ, որ այսօր մեր մեջ կգտնվի։ Այս դասախոսությունը կհովանավորեն Դեր և դիգին Հարութ և Վիկի Օդաբաշյանները։ Շնորհակալություն իրենց։ Այժմ Փեմ կհրավիրեմ դասախոսը։ Միշտ կարնարգեմ, որ ձապարությունը պետք է վերջ լինի, որտեղ եթե չհավանեցաք իմ ասածս, բարավիմ գիտե ձապարությունը։ Չէ, շատ ուրախ եմ գրկին ձեր մեջ ընդալու։ Հիմա ինչպես կտեսնեք նյութը, արդյոք մենք առանցին ենք տիեզերքի մեջ, ուր եթե կա արդաերկրայինյան կսենք, էքստրատերեստրիալ արդաերկրայինյան գոյությունը, թե ոչ։ Հետաքրքրականի չէ, գիտեք, առաջին անգամ 1584 թվականին Ջիորդանո Բրունո անունով հոգևորականներեն մեկն է, որ առաջին անգամ ինքը սա, որ պետք է լինի արդաերկրայինյան, անոր վրա և քանի որ ուրիշ տարօրինակ բաներ ուներ, կարոջորդի խարույկի վրա այլեցին խեղճ մարդը։ 1930 թվականին Ֆերմի, Ենրիկո Ֆերմի, որ ձեզ առոտ ամենամեծ գիտնականներեն մեկն է, այս հարցումը սա, արդաերկրայինները, եթե կան, ուր են, անով հավական աշխատանք դարվեցավ, կրկույն մպատրաստվեցավ, Where are they անվան տակ, և գիտնականները երկու մասի պաշտվեցան, այո, ոչ, գա, չգա, բայցանադեն ոյև է աբացույց չգա արդեր, արդյոք, պետք է լինի գյանք, թե ոչ։ Սական երբ որ Kepler, չէ, բամը ես պատրաստավ, 1864 թվականի ազդանշաններ եկան հերվանց, և գտնվեր, ազդանշան անդատակը գտնվեր, ասի ամիջապես բան արդնցուց, որ գերևա մեզի ազդանշան կգրգեն արդաերկրայիններ, բայց ծշպախ տպար այնպես երևաց, որ ասոնք բտտվող նյութրոն աստղեր է, որոնց մագնիսական տաշտը կբտի և ամենակավոր իկեր առանց ինչուր չտարլա սիգնալ դրնեք է, որը մնալա չէա։ Անգե վերջ մի քանի աշխատանքներ եղան, ձանոտ Դրեյքը, պրոֆեսոր Դրեյքը, սա որ շատ հավանական է, որ գա, պետք է ընլա, բայց ժամանակի ընթացքի անապող մեծա, ինչու ուրեմն այս վերջին դասը տարներ ուտացին, գիտեք Kepler դիեզերանավը կա,
որ միակ դպատակն է բրբդել մոլորակներ մեր մոդագր աստղերում շուրջ։ Եվ այնիկա է, որ առաջին ակրում սկսավ գրգին հետաքրքրությունը ստեղծել, որ թերևս այդ մոլորակները մեկը մեզի նման է և գրնագյանքին է։ Այդ բանով ուրեմն հետաքրքրությունը հիմա շատ ավելի հարաճացած է։ Իմ մյուսս պիտի լա, գիտեք, ես չեմ ուզել Երևագայել կամ ասենք սպեկուլացիա, ենթադրությունները ներ հեշտ է։ Լավ է, որ կարելի է քինական կերպով, որքան որ կարելի է, քան եզակացության, որ ինչ է կարելիությունը, ինչ է կարելիությունը, որ ոչ թե միայն կյանքը լա, այլ մեր մոլորակին նման մոլորակը լա, որ վրագյան կարաչ է կա։ Այդ ձևով պիտի մոտենան։ Բայց հետո վերջավորության հստակ պիտի ենեմ, որ շատ ավելի կարևոր հարց կա մեր կյանքի մեջ, փոխանակ մտահոգվելու արտահերյալներով, եկեք մտահոգենք մեր մոլորակով, որտի մի պատիկա է, որ լավ կլինի։ Ուրեմն, սկսելով այս բանին, անցնենք հաջորդ։ Այս նկարը դուք տեսած եք, Hubble Ultra Deep Field, այսինքն ամենահեռու, ասենք մոտ 12 միլիարդ դարի առաջ եղած բակերն է, որ Հաբլ աստղադիտակը նկարացի, գրնակ ասի Google-ի վրա տեսնի։ Ինչ որ տեսնեք, աստղեր չեն, աստղահույլեր են։ Ամեն մեկը 100 միլիոն աստղ ունի։ Իսկ ամենահեռավոր նկարն եմ ուղղեցած եք։ Ուզեմ ձեռնախ մտքի հորիզոնը ընդլայնել, որ տեսնեք այս կարելիությունը։ Երկրորդը, մեզի շատ դժվախտ է, Լոս Անջելես շատ լույս կանակ, որ պայծառ երկինք գիշերը չեք կրնար տեսնել, երբ որ երդա տեղի անապատ, և նաև երկինքը պիտի տեսնեք, որ հոն աներկան համաստեղություններ, մեկը կոչվի Կասիոպիա ավասի, մյուսը կոչվի Պեգասուս, հոն պիտի լավ շատ ճեղ նաև, պիտի տեսնեք շատ աղոտ աստղը, մագնիտյուդ 6 սկսեն ամբերենով, շատ աղոտ աստղը, որոն անունը Անդրոմեդա է, որպեսզի զարմացնեմ ձեզ, տեսեք այդ Անդրոմեդա, այդ մեկ աստղ երևացածը ինչ է, ամբողջ գալակտիկան է, 100 բիլիոն աստղերով, և շատ նման է մեր ձիրկաթին գալակտիկան, մեր ձիրկաթին այսպես չեք կրնարդեսնել, որտև կողմ են շիղակի գնայինք, բայց ասի մեր ամենամոտ գալակտիկան է, և մեզի շատ նման է, գիտեք որքան ժամանակ կարն է, եթե լույսի արագությունով երթանք Անդրոմեդա, որ ամենամոտ գալակտիկան է, 2.3 միլիոն տարի կարներ լույսը, մեր աշխարհեն հոն հասնելու, եթե հիմա այսօր լուր տարածվեր Անդրոմեդայի մեջ, որ քնել Թուրյանը լեկցիա պիտի տա, և մանը գրկեք ամեն, 4 միլիոն տարի վերջ պատասխանը այս է ամենակարևոր սահիկները մեկը, հոսցույց ուդան, մինչե հիմա 3000 մոլորակներ կտնված են մեր արեկավինայի համագարկը թուրս, ասունք անուկ այս կողմը տրված է այդ ձիրը, երկարուն քանի օրգանն է արևույթ տարլա այդ մոլորակի, իսկ այդ շարավիրն է, radius, այս մեկը որ կտեսնեք, մեր անե, մոլորակ հետիրն է, Earth կրված է հոս, մեկ 365 որվա մեջ կեք, որ մերեք հոսեք, միս պոլուր մոլորակները մեզ մետ արպեր է, առաջն, ընդհանրապես ավելի Ջուպիտերի լուսնտակի կնման, բայց այս ահավոր տիպը, որ հիմա կարելի է Քեպլերի միջոցով զանազանել, ոչ մեկը մինչե հիմա մեր մոլորակ երկրի նման է, ոչ մեկը, այդ 3000-ը, և դա կավին կշարունակ է, բայց քանի որ գտեսնեք, որ շատ աստղեր մոլորակ ունին, ոչ թե միայն մեր արևը, կնշանակ է, որ դիեզերքի մեջ միլիոնավոր մոլորակներ պետք է եղան, նույնիսկ միլիարդավոր մոլորակներ։ Ուրեմն, ասի ավելի հարց կարձարձ է, արդյոք այս մոլորակներն մեկ ուրակ կյանք են, ալա մանավան պանական կյանք, ոչ թե միան պարս կյանք, այդ պանական կյանք, այդ միտի ունեց է կարեք, ուրածի շատ կարևոր պատպատը, որ գրնակ պանով ծինասայի պատկերներ են մեկ է, որ գրնակ դուք ակրբեր, հաջորդը երթանք մեր արեկակնային համագարկը, ինչ որ գտեսնեք հոս մանը, Սատուրն է, գիտեք Սատուրնին հայերեն ինչ է, Երևակ, շատ է գմորնան, մենք որ մանգաբարդ պան է,
հագրտարանի մեջ ասել անները գիտեի որ հայոց Երևանն է ոչ թե Լուսնտակը Լուսնտակը անտին Երևանն է մենք հոն Կասիոպիա դիզերալոր դեսի որ եկա շրջապտույտ լավ եւ անտեղ նկարեց մեր մոլորակը դիտի լավ միշտ նայի մենք ոսեք ասեմ դեկար ահոն գավիթ գետմենիկ անհուրջան մեջ ասի բալի are Yerevan'ı panelde o siyese hakne diye. Fakat antik en negar betsa. Tay Bloomberg Seganer burası başı hiç bir tane yer var. Hıska diye zer kuni. Mek pokrik ge. İnç arje kuni mek diye zer kimmiş. Diş atse o modetsa parti. Fakat sani gaka panel ga bu diye yap çek dışbahta var. Uremen aş bagger imidimin ama վիտխարի մեծությունը դիեզերքի որտեղ կարող ամեն մեկ 100 միլիարդ կամ բիլիոն աստղահուի մեր ցիրկադիմի մեծ 100 միլիարդ ամեն մեկը 100 միլիոն աստղերով ուրեմն մեկ եւ 30 զերոով աստղեր կան դիեզերքի մեջ հոնե որ կսես արդյոք աստղ մեծ բանի մեջ ուրիշ կամ գոյություն ունի թե ոչ որպես անոր Երական պատասխան չունենք, ասեմ հիմա կունեցեցի, որտեղ ովը այցելություն չի եղած, ոչ կտեսնենք ինչու։ Ուրեմն basic assumptions, ենթադրություններ պետք է, որպես քիտնական, չի ասես որ հա գա կամ չգա։ Ինչ պայմաններ պետք է լան, որպեսի մեզի մեզ բոլորակ մտա եւ բանական անհատեր առաջ գա։ Ուրեմն առաջինը, ասես որ physical laws, ասես աշխարհի վրա եղած օրենքները, ֆիզիկան օրենքները նույնն են դիեզերքի ամենում, ասի որոշ գիտեք։ Ինչ որ կարծիքական ուժ կա հոս էներգետիկայի օրենքներ կան եւ այլ, հենց նույնը բոլոր դիեզերքի մեջ նույնն է։ Ասի շատ կարևոր բան է, assumption է։ Երկրորդը գյանքը, մեր յակը, մեր մարմինը ածխածին է, կարբոնե կազմված է։ Ամենը մեծ բանը կա եւ միտեսեմ ինչ Երրորդ դիեզերքը universe 13.7 միլիարդ կամ միլիոն միլիարդ կամ բիլիոն դարի հեռավորություն ունի ընդհանուր եւ այդ բանը Այնշտայնի օրենքներով հաշվված է որ այդպես է գասական շատ տարօրինակ բան երբ որ գնանք աստղերը գտնենք միլիոնավոր որ գնանք տեսնել բաներով աստղաթիվներով նոր սորվեցանք ենք որ հիմա գա մութ էներգիա եւ մութ զանգված 95% դիեզերքին որ մենք չենք տեսնել ոչ ալ չենք ինչ միան 4.5% գիտենք ուրեմն գիտեք որքան դքել եք հասարակներ չեք գնար տեսնել եւ չեք ալ գիտեք ինչ է այս մութ էներգիա ուրիշ բան մի ես որ ցեզին նորույթը տա գիտեք մենք 3 դարացի վրա ենք այնպես չէ երկայնություն լայնություն բարձրություն իսկ Այնշտայնի օրենքներով 4-րդ տարածքը կա որ ժամանակն է ուրեմն մենք 4 տարածքի վրա dimension գծեն ամբերով մեր դիեզերքը 4 տարածքի վրա է բայց վերջերս գտնվեցա որ գա 11 տարածք որոնց 7-ը ձաննված են եւ չեք կարող տեսնել ասի նորություն է գիշեմ այդ կա որ ովեդ քիչ վերջ հայտնի մի դա թե ինչ անցնենք հաջորդին Ուրեմն յանք ինչ է what are the essential processes okay կարևոր այն է որ կարբոն ահա եթե յանք պիտի ըլա մեր յանքը քանի որ ածխածինի վրա է կարբոնի վրա է մեր առաջին ենթադրությունը պիտի լա որ յանքը ուրիշ տեղ է պետք է նույնը ըլա ինչու գիտեք որովհետև մի քանի հյուլեներ կան որոնք կնան շատ շղթաներ գազ մեր յանքը մեր մարմինը այնքան բարդ է որ երկար շղթաները գազնված է կարբոնի ածխի օրինակ պրոթեինները սպիտակուց սկսեն պրոթեինները ասոնք հազարավոր բաները ամինո ասիդները գազնված են որտեղ միակ բանը կարբոնն է որ գս ասած երկար շղթաներն են օրինակ ասեցի կարբոն is not to form close to 10 million կարբոնը ածխի 10 միլիոն պարտություններ կնակացնել։ Եթե մեր յանքը բարդ է, մեր մարմինը այդքան բարդ է, ուրեմն ազոխը շատ կարևոր թեմա։
շատ գայուն գաբեր բանտներ կգազմե, որը մեջ կան օքսիջեն, թթվազին, բորագազին, սալֆր և ֆոսֆոր։ Ասենք մեր մարմնի գլխավոր մասերը կգազմե, բանեզ, ազուխենզա։ Ուրիշ բան միևս չանոթ է։ Այս բոնդերը կամ վալենսիաները շատ գայուն են, անգամը որ գազմվի, այդպես է կմնա, եթե թույլը լար և քայքայ վեր, մեկ կյանք պիտի չունենայինք։ Ուրեմն, կարբոնի ազուխի հատկությունը այնքան բան է, զարմանալի է, որ գնա այսպես սկա պարտություններ կասպե։ Բայց գա ուրիշ կարելիություն քիչ վեր չգտեսնի։ Outline-ը դամցեց, առաջին հարցում ուղիլա, where should we look for them? Եթե գա արդա եկայինյան, ուր դիտելու են կարող, առաջին է գլա, արդյոք մեր արեկապնայի թրության մեջ, պատասխանը ոչ է, քանի հատ դիեզնա ուրգեցիք հրան մոլորակ մարս, ոչ դեք եմ չի գան, միսկ հազի մի քանի բարս օրգանական մոլեկյուլ մետի քոնե մանրեները լանում, բակտերիա, անաչիրա, ու ման կխորեմ որ եթե խորում պորես, թերևս, միակ տեղն է որ գրնակյանքը լալ, և հիմա ապացույցուն եք, որ մեր համագարկի մեջ, սկսյալ հայլածուկ, եթե որն է հայլածուկ, local group, այսինքն մենք աստխեր ունիք մեզի մոտ, մեր ամենամոտ աստխը Alpha Centauri գրոչնի, կամ Proxima Centauri, որ մեզ մեր չորս լուսադարի հերույ է, այսինքն եթե սիգնալ նորգենք այսօր, միան ութ դարի վեջ կրնանք բատասխանուստանալ, մեր հելո աստրոբայոլոջի կսում, այսինքն աստխա ուսապանության կամ բայոլոջի, բայոլոջի մեջ, բարերը ասկսումտեր կան, որոն բոլորնան նույն է, ադատի վիդյուն են ալ, ուրեմն, how do we define life, երկրորդ հարցում է, ուրեմն եսեք, երկու հատ եվս կա, սիլիկոնը կա, որը գրնա շխտաներ կասմ է։ Գիտեք սիլիկոնը կեսամ սիլիկոնը ինչ է, մեր գիսահորդիչները, մեր կոմպյութրները, ամպողջ սիլիկոնի վրա է։ Ուրեմն մենք որպես ստեղծակործ սիլիկոնի վրա հիմնված է, ուրեմն որակ ռոբոտներ որ կպատրարսին, ամպող սիլիկոնի վրա է, ուրեմն մեր ստեղծակորությունը կարբոնի վրա չէ, այդ սիլիկոնի, արդյոք գա գյանք ուրիշներ, որ կարբոն չէ այդ սիլիկոն է, հարց է Սկսենք մանրեներ են, բակտերիա, որ միլիարդներով լեցուն են։ Գիտեք, որ եթե համբուրես դիմացինատ հոգեր պուխուսով, մենք այրերս Հայաստան և իպանանք համբուրենք սիրար, անի բաղ չիկար հոմոսրակ չխանիտի, այրերք Եվ որ գհամպուր ես 80,000 բակտերիակը պոխանցիս բերնի թրան։ 80,000 այդ կան որ առատ են աս։ Եվ աս բակտերիաներ են ոմանք օգտագար են, մանամանք մեր պաներում մեջ, ավիքներում մեջ, ոմանք վնասակար են, միսկ մահացում։ Որեմ որ ամենա պարցրն է, էվոլությայի մագարտակով եկ որ մետին ենք, ամեն են ուշի հալ այր է։ Ուրեմն, գյանքը այս է, մեր կիտցած գյանքը այս է։ Լավ, անցնենք հարցում մգավոս, գյանքը ինչպես սկսա բոլորակի եգյունը,
Ador badasan çürek tarafı. İssun dariye kapındırın for. İnçmez angentan moleküllere, gentani pıçıçlar araçın kan. Seler araçın kan. İma tezgiz üç kadar. Daga bin modetat cemkün disk. Al harci. Okey. İnç gidenk. What do the following tell us? İç kısırın disk. Araçına մեկ կփնտրենք գնանք արդյոք գադ եզերքի մեջ եւ ի՞նչ գնենք նասանը սեթի բանը signals from extraterrestrial intelligence in other words մի ցեզի ցույց տամ իսկա ռադիո թիդաններ կան մեքսիկոյի մեջ նյու մեքսիկոյի մեջ որ բդի կնեն արդյոք դիեզերքեն ազդանշան գա որ մենք իսկ մենք ոսենք կամ այսպես 40 տարի է Ռակապին ոչինչ կդացեն։ Ուրիշ բաներ եկած են աշխատանքներ, բայց հարուստ բան չէ։ Հանական անհատները չէ։ Հետո երկրորդ կարևոր հարցը, դա ոչ է fine tuned universe, այլ շուտով իվերջի փաստը։ Հիմա գահացնակ որ դիեզերքը այնքան ճշգրիտ պատրաստված է։ Դիեզերքի մեջ գտնված պարամետրերը, ցողական ուժը, լույսի արագությունը եւ այլն, այնքան նորոշ բանուն է որ եթե քիչ մի շերիս յակոյտը մինի չունեն ադիպիլի շերտեզի քիչ վերջ ֆամը մի դամցեսի հավասարի չունեն արդյոք անցյալեն եկած են մեր մոտ կամ չէ՞ կանե կարծածը չի այս օդ գած ասքի կկրվեցա որպես թե անցյալեն եկած եւ հետեր թողած են մեր մոտ անոր հակառակ բան անթրոպոլոգը crash որը չերից բացան դա սելով որ արդյոք կարելի է փաստադրել մեր ներկա բաներով դե շատ կարևոր է որ դառնալ ժողովուրդը նա մեր կարևոր դասերը մեկ որ մենք գիտենան է որ ինչ քնական պատասխան երնաս կդել առաջ հետո գսես եթե չհա բաթի ուրեմն դառնալությունը կա որ մեզի ցանկացի կամ հյուրաշքի հաջորդը ցեզ մեխանիներ interstellar moving դեսա անպայման դեսնելու եք շատ հետաքրական է որտեղ հոն խումբը գերտան դեպի նոր բան գալակտիկա եւ ինչպես տեսակ եթե գալակտիկան 2 միլիոն տարի հեռավորությունի լույսի հեռակության մեզ համար անգարելի է բան երկա նույնիսկ եթե մենք 10-րդ լույսի հեռակության ճամփայենք չեք բայց Այնշտայնի օրենքները ցույց կտան որ երկու գարելյություն կա մեկը black holes ասած black holes ser խորոչ կամ ser անցք որ արևները գտնանդին ալիգա կամ որ գլանդին գործում են բայց իր լուսումները մեկը wormhole գործի այսինքն հասված գնե որ մեկ կողմեն գմտնես մյուս կողմեն գնաս երկը եւ ճամփան գրջադես եթե հաջողի ասեք օրինակ դամսեսի արնեք այս թուղթը Ուսեք որ լա քրեսենտան ոս է իսկ Երևանը այս հեռավորությամբ։ Ցեմետը մենք տափակ ենք։ Օրինակ 3-ը լալու տափակ ենք որ հասկանան։ Ցեմետը ասի մեր աշխարհն է։ Եվ որպես աշխիղը հոն երտա, որ 10 15 ժամ, 20 ժամ վերնայինես, չէ՞։ Իգնատիրերով։ Հիմա եթե երրորդ նոր տարածքը լա, այնա դե այսպես կնես։ Այնա դե փոխանակ այսպես երթալու որը ժամեր օրեր գառնե վերեն բարգիչնես որը միան բարգյաններով կրնասնեն այսինքն եթե wormhole allah մենք կրնանք բարգյաններով ուրիշ գալակտիկաներ դժբախտ ապար ասի դու ու սահացնես դժբախտ ապար երայոթի մեջ քուրջի չմինա միա թուխտի վրա եւ շատ անգարին են անակ որ գարելի չէ interstellar image adi որպես թե եղած է ասիկան որը հոլեն գմտնեն հաջորդ բանը գրի գալակտիկան երթա բացատիկան երևակայություն է առաջ մեկ այդ բանը այդ լուծումը չունի որ գայլան չէ բայց հետաքրական է առնոմալ գուզեմ որ անպայման հետևիկ դուքնո հետո գա UFO նսած եք իրականը դիմասի դրճոս կավարակի արդյոք անոնք Հուսեն եկած կյանքն է միացել, կարճ երկու անորմացիոն ամին խոսում։ Բայց ամենակարևորը մեզի համար որպես քրիստոնյաներ, ադով մի դիվերջացնեմ, այս է,
Այո, մենք դուրսեն այցելություն ունեցած ենք. Soft landing that shook the planet Earth. Քե դեկա soft landing-ի չէ, Փափուկ վայրեջ 2000 տարի առաջ է, հա? Եվ արսո միազին որդի մեր մոլորակ այցելեց. Ակի ավելի հետաքրքրական, ես extraterrestrial-ներ չեմ գնալու դրած եմ. Բայց ադի եղած է երբեք որպես քրիստոնյաներ, Քրիստոսը կբաշտեք այդ բանը. Ադի իմիդի ունեցեք. Անոր նորը պիտի անդրադառնան վերջավորության։ Okay. Դիգերս եմ ես շերլը կացինք բանի հոն բարեգան մոնի Մոմջան, Մանո Մոմջան, որը աստղակետ է իմ շատ ոտ բարեգանները սնեգի եղացին, իմ շատ օգնեցի, որ կամիացյան նանին է, շատ խիվացի դվա։ Ինք ասոն սվրակ աշատ է, ասոն աստղատիդակներ չեն, ասոն ռադիո աստղատիդակներ են, այսինքն մտիկ գնեն, թե պիտի ես եկ, ռադիո ալիքներ, արդյոք ռադիո ալիքներով հարաբերություն գա դրսեն մեզի հետ, ադե որ սետի կոչվի, ասոն հսկա, չեզի հտովանը նա, որքան մեծ բաներ են, ամեն մեկը, ես ասի, տեսեք, խրաջուկ ես, ոս է ես, ասի վերնակ ես տեզ, այնքան տզուկ եմ, որ բաղտատմամբ այս հսկա, ասոր մեզ 25 հատ, 21 հատ գա, որ անդատար թեպի դիեզետ գնայի, որպեսի ռադիո ճարակայտները մտի գնետ, դե արջոր անոնց մեջ ոյվ է կանագան անհադի բանգա, ասլանուչանը գա, թե ոչ, մինչեր հիմա չենք կրած, անարկիտ նարկիտ։ Նա պատճարներ են մեկ ինչ է, գիտեք, նայք հաճարդիկ, մի կիչ պարտ է հաճարդված կսել ձեզի, գյանքի քոյությունը, գյանք ինչպես հարաջ իրած է մորորակ երկի վրա։ Հանշի թե կհավարակ, որ աստվանը ստեղծեց, մեզը ստեղծեց, անրերը ստեղծեց, դիեզը անասյունները ստեղծեց։ Եթե դարվինյան էվոլուցիայի միջոցով մոտենանք, մի տեսնեք, որ նախ մթնոլորտը պետք է իր մեջ պարունակի ամոնիա, մեթան և այլն և այլն։ Անկե հետ վերջ գայծակներ գլան, որում իբն արդյունք ամինո ասիդներ հրաճկան, մոնոմրներ, և ասով տեսազ են։ Մոնոմրներ են վերջ շղթաները գասում են, երկայն պրոտինի շղթաները։ Շղթաները վերջ ուկա առաջին պճիչը, բայց այս առաջին պճիչի պարտության դարբերությունը այնքան հսկա է պախտադման այս ամինո ասիդներուն, որ այս կինձեն անդին 50 տարի եկ աշխատիկ չեն տեսած։ Այսինքն լաբորատորիի մեջ կրնան այս շղթաները բարձ գայծակով, երբ բանի լազերներով և այլ ստեղծեր գրնանք նույն այդ շղթաները։ Բայց եվ որ կսկսիք ասկեն վարիշներ, այսինքն որպեսի անգենթանեն գենթանի պամմ առաջը լա, պետք է ինվորմացիա լա, որ սարկ է այս պաները, այդ ինվորման, այսինքն chicken and egg argument կսեն, այսինքն հավ առաջուկա, թե հավ գիտը, դու որսեք, որ առաջուկա, այսինքն դեղմը հավ գիտեն հավ Երևան եկած է, ինչպես, պատցարձակավես, որ կան գետակրկրմիկ տակամին լուծում չեն կլաս, ասիք հիշեցնեմ ձեզի, որովհետև առաջի քայլը կլասելը, որ թերևս անգարելի է, նույնիսկ միլիոն մոլորակի վրա աշխարի պես մոլորակ կտնել, եթե գյանք այսքան պարտ է, հարցում է ասիք, ես պիտի չբնդեմ, որով հատկի առաջ կարձում հատնելի, լավ, ադիկա իմիդի ունենանք, պաններ, որ Ֆերմին, Էնրիկո Ֆերմի ֆիզիկոսներ, որ այս հարցում ունա, where is everybody, եթե օտարներ գան, ուրիշ աստղեր են եկած, ուր են, այս հարցումը սկսավ այս հետավնդումները, և որոշ պաներ դրվի, ասենք որոշ սպեկյուլացիաներ, ենթատրություններ, առաջին եկած էր հոս և մեր կյանքը գավրեն, որնակ իմեր ICC մարդիկը ուրիշ աստղերը եկած ոտարները որնակի համար, որդեն խանկարեն մեր կյանքը, թուրքերը, ատով թուրսեն եկած են, մեզ չարճարած են, ասի, բանե, կսեն ենթատրություն եգած են և բան թողուցած են, հետքեր թողուցած են,
Yemek ait hep tuğra güneşliğin açı. Ana, verşine gana pes için çıvazı var ait pes için. Gareliye patsatırın mer orek ne rop. Amena sirazız ayısı. Zu senaryo. Gan, mer borragin şurç den, gamare bu şurç. Mez gıti den, çen uzer harnavi. Yapar tuk zu gertak, anasın evine çek hosir ayın bez çek. Gıti dek, çek uzer rezgan kavre. As, eyabilere ukan mer mod gıtırın. Gınayı var, hiç haydarak borragin. Mart zirar çisiler, zirar gıspanne, zirar kuden, mi çugayın rüperdi badrasne, mi harnı bek, anasın ve mi sor bek çarılçın, mi az gırtı den. Asi teori ye. Kendi bar gedin teori ye. Anasın ve sen İma gare gora ise, bez yama, God exists. As fats koyucu ni, vor devadi, baba yutup, kiş mi pare tolme. Ansın kaç orti, Şarnagi. Gan, az meziyen çen haraperaz, mezi nişanlar bu harge, az çen ki de in çen ait nişanları. Horovin darper eyağları, bana göre az da nişanları men çen kaskına, az o yen tatırçınları. Çen üzer meziyen haraperi, burada ki de hiç bir haydara bir şey olur tek mi? Men terebes metkiyazın çap nızat çekiriz ki, hissun dariye bu dikkine. Tevbe esasen harbi rapor, milyona var derinler aslan nişanı kırkaz edilmesi. Yev takavin mek çenk kırtsaz, jamanak çenk dıvats bor imanak. Ha, uremen asan mikani orinak yen tatır tünder. Fakat gare boru, inç ne var gyankı, monorakin gyankı, arca kabar kutarsın, sezi tüistan. Habitable zone gülsün. Aysinka, monorakı, Arefen aynı herhalde uçan var bir hırla. Ur gyan kırna haraç kap. Merkit saz gyan kap. Yer hon çuru şad anlaşıştı. Çuru belki hep u gırla. Yer çerun tüne minus karasını plus karasını lalıyı. Orada aynı adın mart var haraç çi gırna rabi. Manrı ne de gırna? Ama gırna şad bağat bir cahne rümeç koyduğunda. Fakçete mart araraz bir hırla. Men kosek. Asi ve evvel bir arefne. Aha basik veneran minusı. Mars'ı olsak. Մենք ուրեմն գանաչը ուրեմն գնալու մեր քնակելի կոդին։ Եվ արևու մեծությունը գալու, արևը շատ փոքր է, այդ քնակելի կոդին փոքր է, արևը շատ աստղը շատ մեծ է, նույնիսկ մենք չենք նորալի։ Ուրեմն կնշանակի որ այնպես մսարկված է որ մոլորակ երկիրը քնակելի զոնի մեջ է։ Ուրեմն հարցերը մեր գլա քանի հատ քնակելի զոն կա դիեզերքի մեջ։ Asiri kazar asker vardı. Bolrak nere vardı sizi suçtu. Voç ne gibi bana yedi zor yedi çe. Kureman heruk çul, çul gare yedi çöne havana kan çe. Kone haysi bir modaga bolrak nere. La, ansini kaç ortayı? Ha, asi şahide kırağını vardı. İm kun müte saç bilinler ki, merçal olunca. Asi ki goçi, orlu boru. Kureman, bana. Unagan asparelle, uruotsi irbocunde. Asi masna vor tri mek, naitsek, as meshtel kerumi, mart araraz, tun yev yes. Untar abes inch mezutyun uni, mekel yergu metr. Yes, mek metr, 60 santimetr kherjus, gart menatsel. Urishner kan vor yergu metr, yeruk yes metr, bats voch aveli. Untar abes mart araraz, ais sahmani mech. Բայց ի՞նչն է հետաքրականը։ Մենք կողմ կա դիեզերքի անկումնիչնա, մինչև դեսնեք լերներ, արևներ, համարվալեր, թրություններ կամ համաստեղություններ, հետո կա գալակտիկաներ։ Եվ այս ապտոյն, այսինքն մենք կողմը մեկրո աշխարհն է, մյուս կողմը մայքրո աշխարհն է, այսինքն կսկսենք բարս դերևներով հիվարեն իշնենք ախվիրիի մեջ կասնենք մինչև այսպես կոչված բալերը, կորիզները, և կորիզները մեջ կտնված, ինչ է անունված ընեմ, the smallest, ամենա փոքր նյութը, բանգը կոչվի, դիտրոնց,
գորիզին մեջ, այսինքն նյութոնը նյուկլիեսի մեջ կա նյութոնը եւ պրոտոնը, անոր մեջ կան quarks, այո, ինը դեսա quark-եր կան, որ ամենափոքր նյութը կգասնի, ուրեմն մենք այդ երուքին մեջները ստեղ ծված են, եւ ի՞նչն է նա օրինակը, ի՞նչն է զարմանալի, մենք ունենք մեր ուղեղը որ կան դասը 3 pound, մեր ես կիլո, մեկ 2 մետր ենք, մեր ուղեղով աննշան մոլորակ երկրի վրա գրնանք ամբողջ տիեզերքը բացանրել եւ ամենա փոքր միկրո աշխարհ երթալ ծանոթ բացանրել, այսինքն այնպիսի հրաշալի միտք ունենք մենք, որ հակառակ որ տիեզերքը անհուն է, մենք գրնանք մեր մտքով հավասարություններ կրել, փորձեր կատարել եւ ամբողջ փնությունը բացատրել։ Եթե ասի հրաշք չէ, ի՞նչ հրաշք է բանալու ուրիշ։ Անորոմար ազատաշուջը գիսե Աստված մեզ իր պատկերովը ստեղծեց, որպեսզի իրեն մեզ մենք կարգարենանք քննել դիեզերքը, թե մեկո աշխարհը, թե մայքո աշխարհը։ Ասիկ ուրիշեն, որպեսզի նույնիսկ եթե ուրիշ արդայեգրային կյանք չլա, բավական է որ խոս մարդ արարածը գա, որ գնա այս բոլոր բացատրությունները տա։ Այդ ինքնին շատ կարևոր է, որպես մենք աշխարհի մեկ մասի ենք։ Լավ, շարունակենք շիլով, հաջորդը գնա, հաջորդ նյութը կամ հաջորդ բանը, այս, ինչպես կսեն, ճշգրիտ բաները կան, fine tuned գսեն, շատ ճշգրիտ գերբով սահմանված է աշխարհը, օրինակի համար, արևը պետք է շատ մետաղ ունենա, որպեսի բորակերտի է մետաղ ունենա, մենք չենք կրնել գալակտիկայի ծայրի կողմը պետք է լինի, ոչ թե մեջտեղը, որպեսի բորակերտի լինի, պետք է առանք բան գլոր բան ունենան, ուղեցիրներ ունենան, պետք է մեծ բաները բան Ջուպիտերի պես, լուսնի տակի պես, որպեսի երկնաքարերը գլանեն, այսպես եթե հաշվենք, մի քանի հատ եւս ցեզի ցույց տամ, օրինակ համար մենք մեծ մեր լուսինը շատ մեծ է, թաղտակման մյուս 8 մոլորակներում մեր լուսինը եւ մեր երկրի զանգվածը երբ այդ թաղտակով շատ մեծ է, եւ ասեմ միշտ մեզի նյութ կլարտի, ինչ համար լուսինը այսքան մոտ է մեզի եւ այսքան հսկա զանգված ունի, հիմա դվասկնանք որ եթե լուսին չլար, գյան պիտի չլար մոլորակներում, որտեղ լուսինը իր ցկողական ուժով մեր 23 աստիճան թեքումը գայուն գբահե, 24 ժամվա բդույտը գայուն գբահե, մագնդացություն գնե, այդ մագնդացությունը այնպես կլա, որ լուսինին և աշխարհի դառնալու ուղղությունը նույնը կլա, ասան նոր կդացեք, ասան լուսինին մեծ զանգված ունենալը, մեզի մոտը լալը կարևոր պայմանները մեկն է, ուրեմն եթե կան մոլորա ուրիշ, պետք է ունենա մեզի մեզ, մեզ լուսին, որպեսի կյանքը կա, որպեսի գայունը լավ, որ կյանք առաջ կա։ Հետո կա նաև վերջինը, ասենք 58 ամբողջ մետր ցկողական ուժը, գիտեք ինչ, 9 ամբողջ մետր կարագուսի, վարգյան կարագուսի, վարգյան Հայաստանի լեզվով, երկվարգյան մեր լեզվով, այդ 9 ամբողջ ուժը եթե 10% ավելի լա կամ 10% բագած, մեր մթնոլորտի մեջ պիտի նախ 10% բագազը լաչուր մի շոկիանար եւ ճուր մի ճուննայ 10% բագազ, եթե ավելի է լա մեթան եւ ամոնիա բիլլար մոլորա բանի մեջ, մեր մոլորայի շուրջ անաստական կյանքը չի դիմանա, բան բակտերիաները կդիմանա մոլորը, բայց ոչ անաստական կյանքը, եթե որ ամոնիա եւ բաժը, ուրեմն ասոր նման կա 120 պարամետր, որ պետք է բոլորնա համատրվին, ասոր համար հավասարությունը պատրաստել է Ward Brownlee-ով, որ ցույց կտա, որ N-ը նշանակե քանի հատ աշխարհի նման մոլորակ գոյությունների մեր գալակտիկայի մեջ, ձիրկաթի մեջ, ասոր համար պարամետրեր շահեց, օրինակի համար քանի հատ պլանետ կա, ամեն մեկը որքան մետաղ ունի կամ որքան բան է բանի կոդիի մեջ է, գյակի կոդիի մեջ են, եւ այլն եւ այլն, ասպես եթե որ գահաշվես
ասում գաշվես երթալեն ավելի գբաքսի գարելի ուջը որ եթե նույնիսկ 1 միլիոն մոլորա գտա անոնց մեկը մեր նմանը բա հոսե որ բանը կսկսի վիճաբանությունը կսկսի գիտնականներում մեջ որտեղ ճիշտ ինչ են այս գոտորակները նման չեն գիտե բայց այդպես ցույց կտա որ we have a rare earth ասի գիշեմ որովհետև վերջավորության հիմա մի քանի րոպե եմ ինձը որ հոգ պետք է դանակ Okay, you're done. You're chin back here, Neru Nore, says it suits now. I was a mere Zirgatine, Milky Way Galaxy. I have a hose, Zar, it a mention of our young Pichola, Betke Heruma. What shall you do? What shall you do? You will remember as a mere issue starts off or right there, is clear chin back here, a love, a single գնայիս աս բոլոր մոլորակները ոչ մեկու վրա կյանքը այս մեկու վրա կյանքը լիքն է անգամ լավ նայինք հակառակ որ մենք գրեթե ոչինչ չենք տեսնեք գրեթե ոչինչ չենք դիեզերքի պատմամբ տեսեք հաջորդ պատկերը արդեն մենք չացել ենք ավասիկ մեր քերեցիկ կաբույտ մոլորակը եւ մեծ լուսինը եւ ասոնց հեռավորությունը, զանգվածային տարբերությունը, ասում այնքան լավ սահմանված է, որ ես հրաշք կկոչեմ։ Այս պարամետրերը իրարուկով եկած են։ Ուրեմն, ասում եմ վերջացնենք, եթե դուք խոսիք UFO-ի մասին, եթե բերք մաս։ Ուրեմն, Գարեվորը մեր մոլորակը եզակի է, պատի գիտենք։ Եթե մի են այս մոլորակը ունի, աստծու սիրուն հոգտանիք, հոգտանիք մտնորորդին, հոգտանիք ժողովրդին, սորվին իրար մեր ապրին։ Եսնեք, այնքան գարեվոր կդառնա։ Հիմա ես ինչ համոզված եմ, ես համոզված եմ, որ մենք միայն ենք։ Պատասխանը մեկ աստվածաբանական է։ Եթե աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին խրկեց մոլորակ երկիր, կնշանակի, որ մենք Աստծո համար մեծ արժեք ունենք։ Այդ հսկա բոլոր այդ գալակտիկաները մեկ տիրա, եկա բան, մեր արեկագնային համակարգ, դեսա մեր մոլորակ երկիրը, ասա բան ինչ գեղեցիկ մոլորակ է, իչա մոլորակ է կա, դեսա քեզ եւ զիս եւ իր կյանքը զոհեցնեցի համար։ Այս բացատրությունը ինձ համար ամենամեծ հրաշքն է։ Անոր վրա հիմնված ես համոզված եմ, որ գերիակ եմ, բայց վերջնական պատասխան չէ, Աստված եթե ստեղծեց ամեն ինչ, կրա շատ մոլորակներ ստեղծել, այնպես չէ, իր կարողության մեջ է, բայց կարևորը մենք մեկ մոլորակ ունենք, զիրար սիրենք իրարու հոգտանիք, հանրամասակ Աստվածը սիրեց քո բոլորսին լողոտով, և քո բարեկամը քեզի մեզ, որպեսի կարենանք վայելել այն ինչ որ ունենք, հետաքրքրվենք արդայականով, բայց մեր գետունացում պետք է լա մեր կյանքը, մեր մորորակը անում զանում մակում այլ, ուրեմն այս է իմ միտս, ասկեզ ադբոլակիսած է, որ նդամ եթե այդպես է, աս ուվոները ինչ է, դրջոց պարագերը, ես արդեն ժամանակեն ավելի խոսեցվ Իմ պատասխանը է, որ ոչ, որտեղ մեր գիծս բոլոր օրենքները կխանգարեն։ Եվ նույնիսկ բան է, ինչ որ է, մի քանի օրինակ ֆրանսիզի է, հարցում պատասխանի անցնի։ Եվ հարցում պատասխանի ժամանակ կրնան ֆրանսիզի, նայեցեք, ես հայնեք անով աստակետ բարեկամ ունեի, բան, բանքը, կատակները մա պատրաստեց, կատակները մեկը։ Դա Նիսրո։ Սխալվեց։ Զահրանգար պատրաստեց, անոր երկու հատը ցեզուցից տան։ Ասի պաներն է, ռեֆրանսսի տեկ ուզեք, UFO experience կսեք, ադիկա արդուք խապեյություն է, թե իրական է, ավասիք վատում, ձեզ վատում ասկրեն։ Տեսնեք, ասի պանես, կավարակ մեր որին գազ է, ասխեջ լալ, ամոնյակուս է,
یکروته یکیه سگان خوزرنن خوزر خوزرنن بود که آن کنی آشنی برا از اینکه سعی میکنم بر این کان دارور نگیره بود نرگانی بود سکوارا دیروز ماسینگ خوشیگ کاری لی آسی سه زارانه کاری هر چیز داد میک پاند سعی میکنم کان کاریم هزارافور آنیت دست نمازه سکوارا نیت دست نمازه ورنش اینشون هیچ توگوس کاری لی پاتصادره پنگانو رکنرو میشه پس بگی Եգոր դարունակ երեմույթ մույլա, առա չին բանը միտա կիտական որեն պացադրել, ասի գարելի է պացադրել մեր որեքլիով։ Բայց արմեցք է մատահին, որ չորս էլ իկ դորգոս կավոր անգարելի է պացադրել։ Երեք տեսակա հերմանց Քրեթը անգարելի է զանազան էլ ինչ են ասում, որդև իրենք իրենց լույսը կպոխեն։ Հետո թեմի վեր գինա, այսինքն ծկողագանում ժի հագարակ կաշխատի, պոլոր մեր կիտցած որեքներու հագարակ է, պոլոր առանց պացարության, ոչ մենք էլեկտրոմագնետիկ չեն հարաբերին մեզի հետ, կարձեց թե մեզ գտինել և այլ, և դժվար, դես է, որ դարորնակ պան մտեսնես, չատ դժվար է ժշկրիկ գերվով պացատրել, որդև անագնգալ է, ադրոմար կսեն շատ մտվայ որդեր մեր միտքը չգրնար ամմիջավես ընգալ է շատ տարորնակ երեմույթմը։ Ինչ որ ասանք բավական միթեր կան, մենք հաշի վրինք, այն ծեզիցույից տա ու վերջացնել է։ Վերսնեք հոս, մենք պան բատրասեցինք, այս դող, այս կողմտրինք որքան վստահելի է ես նվածը, այս կողմտրինք երևույթը, ասով բլուբուկս է, բանի ամերիկյան ոտային ընկերությունը հավակած է, և ամբողջ լեցուցինք, ուրեմ են կնշանակե, որ շատ վստահելի որակ, չորս հինք ոտաչուն եսած է միա ժամանակ, իսկ այս կողմը գնշանակ է շատ տարորնակ եվ անպացադրելի։ Եվ որ ասոնք 700 հատր թրինք մեր պանի որա տեսակ, որ կամոնդավորես 70 այս կողմը, անպացադրելի է։ Եվ շատ թեորիներ են, ասոնք ինչ է դուրսեն եկած են, եվ այլն, եվ այլն, եվ այլն, ամենա վտանքավոր հան է, որ չեն հարաբերի մեզի է։ Եվ վախ կաստ են, եվ որ գմոնենան նրնակի համար, սարսապ կաստ են։ Ես ինձանակով որ ասոնք ուրիշ իմ կամոզ վիզիկան աշխարի երեմույթներ են, այն մարմնացումներ են հոգեկան աշխար են, որդև ասաց աշինչի մեջ չգարտան կրեշտակներ է, հանգարձ մարդում ես կերեմային, ու կայեր հոգյան աշխար են, որպես մարդ։ Եվ հեշտակներ չեն գրնար շատ և գծնցվին և հազիվ գերան թուրս ել է, բետք է հիպնոտիզմն ես, որպես իգեսի կարնան պացարը։ Ուրեմն իմ եզագացույս հան է, որ ասոգ իրագան է, վիզիկական է, որովետ է վրադարի վրա գերման, բայց չեմ ուզր ավելի երկար էր, որդև գետրնացումը ուվոն չէ, գետրնացումը մենք միակ ենք թե ոչ, մենք միակ ենք առաջը, մենք մեր անուշ մոլորակ երկրի կոպտանիք։
Thank you.